Արթուր Պետրոսյան! Արթուր Պետրոսյան! Արթուր Պետրոսյան! Բարո! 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 Հարգելի լրագրողներ, մի անգամից սկսենք հարցերից, խնդրեմ. Նստած, պարոն Բաղդասյան, հարգելի լրագրողներ, հարց տալուց ոտքի մի կանգնեք, նստած տեղից ներկայացեք և հարցը տվեք։ Արթուր ջան, ես սրտես շնորհավորում ենք, ես առաջին հերթին ուրախ եմ քեզ համար։ Եվ ամենակարևորը, ինձ հետաքրքիրը, օրինակ 02-ի ժամանակ ինչ էիք մտածում։ Ես հավատում եմ։ Նույն էլ ներսեր տղաները կարելի ասել գլխիկոր հետ վերադարձան։ Մենք շատ հանգիստ մտնոլորտ էր ու տղաներին ասեցինք, որ դեռ ոչինչ կորած չէ։ Մենք պետք է հավատանք, որ կարանք հաջողության հասնենք։ Ու փառք տղաներին ամեն ինչ արեցին, որ մեր ժողովրդին ասյուրախությունը պարգևեն։ Նովստաբմինը գործակալություն, պարոն Պետրոսյան, ինչպես է կարծում, մեր հավակականը վերադարձավ պայքարի մեջ ընտրական փուլի։ Մենք ծայրահեղությունից ծայրահեղություն ժողովուրդ ենք։ Երբ որ առաջի մամուլի ասուլիսն էր, ինձ հարց տվեցին, պարոն Պետրոսյան, ինչ է պատահելու, որ դուք ձեր հրաժարականը տաք։ Այսօր արդեն խոսում ենք աշխարհի առաջության խմբից դուրս գալու մասին։ Իհարկե, պետք է համեստ մնալու, քայլ առ քայլ առաջ գնալ։ Ես այդ բառը միշտ կրկնել եմ հենց առաջի օրվանից, նորից կրկնեմ։ Պետք է համեստ մնալ և խաղից խաղնալ։ Պարոն Պետրոսյան, ամեն դեպքում մենք չենք հավատում, խնդրում եմ մեզ ասեք, ճիշտ ինչ եք ասել ընդմիջման ժամանակ հավաքականի։ Չէ, իրոք շատ հանգիստ մտնոլորտ էր, տղաներին բացատրեցինք, ինչ կարելի է ուղել, ինչ կարելի անել, շատ հանգիստ մտնոլորտ էր, ոչ մի աղմկոտ մարզի չկար, գոռացող մարզի չկար։ Մենք երկու տակտիկական բաներ ուղեցինք, բայց դուք էլ տեսաք, գոլերը տակտիկական կազմակերպվածության հետ ոչ մի կապ չուներ, ստացվում է ֆուտբոլը նորից փառք ու պատիվ մեր տղաներին, իրենք հերոսություն արեցին այսօր։ Եվ եթե կարելի ընդհանուր կգնահատեք խաղը։ Չհաշված 10 րոպեն, մնացած 80 րոպեից պլյուս 3 րոպե գոյեմ շատ տղաների կատարած աշխատանքից։ Մինչև 35 րոպեն կարծեմ գլխով, բացի այդ գլխով պահից, որ ունեցավ հակառակորդը, մենք իրենց շատ քիչ շանս տվեցինք, լավ կազմակերված խաղային կարգապահությունը տեղը։ Ես կարծում եմ, այդ 2-0-ն ավելի ուշ տվեց մեզ, որպեսզի տղաները անկաշկանդ երկրորդ խաղակեսը խաղային, որովհետև արդեն կորցնելու բան չունենք, ու կարծում եմ հենց դա որոշիչ դեր ունեցավ, որովհետև 3 պարտությունից հետո, ճիշտ է, բարոյա հոկեբանական մթնոլորտը շատ լավ էր, բայց ամեն դեպքում կաշկանդվածությունը զգացվում էր։ Կարելի ասել է 2-0-ն մեզ ուշ տվեց, մեզ հավատ տվեց մեր ուժերի նկատմամբ, եւ նորից տղաները հերոսություն արեցին։ Պարոն Պետրոսյան, հետաքրքիր է մեզ, թե ինչ եղավ հանդերձարանում խաղի սուլիչից հետո, ինչ էր կատարվում այնտեղ, ինչ հասցրեցիք զրուցել ֆուտբոլիստների հետ, ինչ էր կատարվում։ Ես հանդերձարանում չէի, չգիտեմ։ Այդ պահ ինձ համար շատ զգացմունքային պահ էր, ես ուզում էի առանձին լինել, բայց հետո մտա հանդերձարան մեր հերոսներին, կդրեք։ Շնորհավորեցի մեր հերոսներին, շատ ուրախ մտնոլորտ էր տիրում։ Գոհար Նալբանդյան, Մեդիամաքս, նախ շնորհակալություն այս հաճելի հուզումնալից պահերի համար ձեզ։ Մի քանի օր է դուք հավաքականի գլխավոր մարզիչ եք, ինչ տեղի ունեցավ թիմում, ինչ կարողացաք դուք անել, որ հավաքականը 100%-ով այսպես կերպարանափոխված մտեր էր խաղադաշտ։ Ես չէ, մենք արեցինք։ Մեր թիմով, մեր շտաբով մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի տղաներին լավ պատրաստենք, 3-2 վերնագիր կարտացի, թիմը ժպտում է կատակների ներքո պարամունքը, մենք փորձեցինք այդ թեթև մթնոլորտը մտցնել մեր թիմի
մեջ, որպիսի նրանք այդ կաշկանդվածությունը չզգային։ Ամեն դեպքում սա թիմային աշխատանք է, սա Արթուր Պետրոսյանի հաղթանակը չէ, սա մեր բոլորի հաղթանակն է, նույնն էլ կարող եմ ձեր մասին ասեմ։ Այս 3-4-5 օրվա ընթացքում, որ ես հավաքի մասնակցեցի տղաների հետ, դուք նաև շատ դրական մտնոլորտ ստեղծեցի քաղաքականի շուրջ, դրա համար ձեզ էլ եմ շնորհակալություն ասում։ Ոչ միայն դուք, շատ մարդիկ, մեր ֆեդերացիայի բոլոր աշխատակիցները, ֆեդերացիայի նախագահ, ամեն ինչ արեցին, որ մենք հաջողության հասնենք։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, Մխիթարյանը խաղը սկսեց ձախ եզրիում, սակայն հետո տեղափոխվեց կենտրոն, դա տակտիկական նկատառումներից ելնելով էր, թե նա անհաջող էր գործում այդ։ Չէ, իհարկե ոչ, Մարկոսը մի քիչ հոգնել էր, մենք Հերիկին մտցրեցինք կենտրոն, որպեսզի նա ավելի ազատություն ստանա, որովհետև ցախ կիսապաշտպանի դիրքում ինքը ավելի նաև պաշտպանողական շատ աշխատանք, շատ մեծ ծավալի աշխատանք կատարեց, դրա համար մենք Հերիկին մտցրեցինք կենտրոն, որպեսզի նա ավելի շատ ազատություն ստանա և կարողանա մեր կրոնները կազմակերպել։ Հայկական երկրորդ հերոստալիք ներեցեք։ Ահա, արցումին ասի։ Բոլորիս մոտ նույն վիճակ։ Էմոցիաներն այնքան շատ են ընդհանրապես։ Իհարկե։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն եմ հայտնում։ Ու ամենակարևորը մի հետաքրքիր գուցե ծավեշտի աշխարհից, բայց իրականության մոտ Արթուր Ալեքսանյանին հավաքականի հետ հանդիպումը հաղթողի հոգեբանությունը բերեց։ Հաջորդ հանդիպումներում Արթուրով սկսվող այլանձնավորության հնարավոր է մենք տեսնենք, օրինակ Աբրահամ։ Ամեն ինչ հնարավոր է։ Ամեն ինչ Արթուրների հետ է կապվում։ Առաջին մասը վերջացա, հիմա դեռ ժամանակ կա երկրորդ մասին մտածելու համար։ Անպայման, մի բան կմտածենք, անպայման։ Շնորհակալություն։ Ռաֆոյին խալաց։ Պարոն Պետրոսյան, Գևորգ Ղազարյանը երկրորդ քաղաքեսում շատ էր իջնում ու սեփական կիսադաշտից սկսում, դուք եք դա ձեր հանձնարարությունները ընդհանրապես կփնտրեի մեկնաբանել նրա խաղը, ու երկրորդ հարցը, միգուցե սա Գյումրեց ու Թասիբն էր այս հաղթանակը։ Չէ, սա Հայի Թասիբ էր հաստատ։ Գևորգ Ղազարյանը, որովհետև ինչպես տեսակ, ինչպես դուք եք սիրում ասել, երկրորդ համարով սկսեց Մոնտենեգրոն խաղալ, և իրենք շատ կարկապա, շատ լավ կազմակերպված, բոլոր ուղիները փակել էին դեպի դարպասը, դրա համար իսկ Գևորգը տեխնիկապես շատ լավ պատրաստված ֆուտբոլիստ է, դրա համար ինքը հետ էր քաշվում, որպեսզի մենք մի քայլ հետ էր քաշվում, որպեսզի 5 քայլ առաջ գնայինք, դրա համար։ Հետքեմ, պարոն Պետրոսյան, մի քանի դրվագ եղավ, երբ դարպասապա Արսեն Բեգլարյանը ռիսկի գնաց, և այն դրվագներում, որ երբ դեռ պաշտպանը պայքարում էր գնդակի համար, մեկ ավելի այսպես ամբողջ ստադիոնը իրարով խառնեց, գոլի հավանականությունը մեծ էր, և պաշտպանը փրկեց դրությունը, ինչ եք կարծում, հավաքականի մակարդակի համար ռիսկ արդարացված էր, թե դեռ իր հետ խոսակցություն կա այս թեմայով։ Չէ, դարպասապահի համար շատ երիտասարդ տարիք ունի, 23 տարեկան, ես կարծում եմ դա փորձի պակաս է, որը ժամանակին կլրացվի։ Իհարկե առանձնազրույց կունենանք, մեր դարպասապահների մարզիչը Հայկ Գիրագոսյանը նույնպես կմասնակցի, ավելի շատ ինքը կանի, ես կմասնակցեմ, այդ իր իրավունքն է, այնպես որ ես կարծում եմ փորձի պակասն էլ, որը կլրացվի ժամանակի ընթացքում։ Կարեն Ռաֆալյան, Վիվարո Նյուս, պարոն Պետրոսյան, դուք ասեցիք նաև երեք, որ քայլ առ քայլ եք առաջարկվելու, ու առաջի քայլը պաշտպանությունն էր, որ կատարած աշխատանքը մենք տեսանք, որն է լինելու երկրորդ, երրորդ քայլերը, ինչ տեղեր եք տեսնում հավաքականում, որ հստակ կարելի է բարելավել։ Կարելի է ասել, բոլոր դիրքերում էլ կարելի է մեր խաղը բարելավել։ Քայլ առ քայլ դուք տեսաք առաջի խաղակեսին, մինչև մեր մինչև 1-0 շատ գրագետ պաշտպանվում էինք, համարյա թե հակառակորդին շանս չենք տալիս, բայց նաև տեսաք երկրորդ խաղակեսին մենք կարող ենք նաև կերպարանափոխվել, այնպես որ կարծում եմ կա շատ աշխատանք, դա միանշանակ, փորձելու ենք նորից առաջարժվել։ Մենք ցույց տվեցինք այսօր, եթե պետք է պաշտպանվել, ուրեմն կարող ենք պաշտպանվել, ցույց տվեցինք նաև, եթե պետք է հարձակվել, ուրեմն կարող ենք հարձակվել, դա շատ հետագայի համար, ինձ համար շատ կարևոր էր։ Պարոն Պետրոսյան,
ինչ կարող եք ասել Արտակ Գրիգորյանի խաղի մասին, կարծիքները շատ են եւ միայն դրական, խնդրում նաեւ ձեր կարծիքը, բայց արդեն ավելի մի փոքր մասնագիտական։ Գիտեք ինչ, եթե ինչ որտեղ Արտակը սխալներ է կատարում, թե տակտիկական, թե տեխնիկական, նա իր ցանկությամբ իր մեծ ծավալի աշխատանքով այդ բացը լրացնում է։ Ու մեզ համար շատ կարևոր է 2-1-ը, շատ այդ դրիբլինգը 30-40 մետր, այսինքն ինքը այդ պահին իր վրա վերցրեց ամբողջ պատասխանատվությունը, որպեսզի թիմին առաջ տանի։ Իհարկե, շատ կովելի է։ Արթուր ջան, միչև քո գալը մտնոլորտը շատ շիկացած էր եւ հիմա ամեն ինչ խաղաղ է, չեք կարծում, որ այսու հետ շփումները լրագրողների հետ պետք է ավելի ազատ լինի։ Ես ինչպես նախկինում եմ եղել, շատ կարևոր հարց է, որպեսզի լրագրողներն էլ ձեզ հետ միասին մի բռունցք լինեն, դա հավաքականի օգտին կլինի։ Անշուշտ, ես հենց սկզբից ասեցի, որ մենք ձեր կարիք ունենք, դուք էլ այդ դրական մտնոլորտը ստեղծեցիք այս քանի օրվա մեջ մեր հավաքականի շրջապատում, անշուշտ ես պատրաստ եմ դրան, ես հենց սկզբից էլ ասել եմ, ես պատրաստ եմ աշխատանքի բոլորի հետ, քննադատությունը նորմալ երևույթ է ինձ համար։ Հարգելի լրագրողներ, քանի որ Չեռնոգորիայի թիմը արդեն շուտ մեկնելու է, խնդրում եմ վերջին հարցով հասցնենք իրենց մամուլի մասնակիցը կազմակերպել։ Պարոն Պետրոսյան, իսկ ինչպես կգնահատեք Հենրիխ Մխիթարյանի խաղը, ոնց որ առաջի խաղակեսում